չի կարելի մարդուն ասել, դու այսքան գումար ունես, վեր ներկայացու։ Ես չեմ կարծում, որ Սաշիկ Սարգսյանը այդ խնդիրը կկարողանա լուծել։ Այսինքն չի վերադարձնի գումարը։ Բայց ինչի՞ պիտի վերադարձնի, նա կոռուպցիայով ո՞նց պիտի զբաղվեր, որտեղ է աշխատել, որ կոռուպցիայով զբաղվեր։ Բայց եթե չի աշխատել այդքան գումարը, բա որտեղի՞։ Աշխատել է։ Չես լսում, պլան, ապե պլան, հա։ Գողությունը գողանալ բառը չէ, այսինքն այն երևույթը, որը կառավարության անդամները ներքևից միջև վերև պիտի օգտագործեն, երբեմն չի կատարվում դա, և դա համարեց որպես գողություն։ Իսկ եթե որևէ մեկը, կամ ես, կամ դու գիտեք ովքեր են գողերը, դա ինչ-որ հայտարարելու բան չի, դրա համար հատուկ հիմնարկներ կան, որտեղ գրում ես, որ սա գող է, և այդ գողին բռնում, տանում, բանտարկում են։ Да что ты, черт побери, такое несешь? Жара капелла, и моя чама аскану минчи цель. Эх, лоска в этпес. А с этой кайной окнем гоном из его. Окна цинк. Авто ир кайна, то авто он кажется, я не ци. Эх, лоска. Не бара? Да такун бара чи. Рейси успека. Այս խորհրդարանում դուք ում կառանձնացնեք հատկապես, որովհետև կա այսպիսի մի կերպար, այս խորհրդարանը որոշ շատ հաճախ հիշեցնում են, ասում են ձեզ են հիշեցնում Խոսքը Հովի Կաղազարյանի մասին, դուք նմանություն տեսնում եք ձեզ։ Գիտեք, յուրաքանչյուր մարդու պիտի տանեն մի այլանդակի հետ համեմատեն, Գալուստ Սահակյանը մնում է Գալուստ Սահակյանը։